Ես խոսեցի այն հրապարակումների մասին, որ կան ասպարեզում, մասնարապես դուք հիշում եք նաև դեպատների ժամանակ եղավ այդպիսի խոսակցություն, բնականաբար մենք պաստեր չունենք, մենք խոսում ենք այն ամենի մասին, ինչ-որ դուք էլ գիտեք, մեզանից շատ լավ գիտեք, խոսում ենք այդ մասին, որ հիմնավոր կասկածներ առաջացնող լուրեր են շրջանառվում և մտահոգիչ են այդ լուրերը, և դրանց հերքումը, հանրությունը չի ստացել, մինչդեռ այդ ուժը շարունակում է իր դատախազական կեցվածքով կոնկրետ մեր նկատմամբ համապատասխան վերաբերմունք դրսևորել, խախտելով նաև իրավական չափանիշները։ Ես ես հարցի շուրջ ավելացում ունեմ, որպես ուրեմն օրինակ ուզում եմ ասել, որ առաջին կետեմ լրատվական կայքը, որը գիտենք, որ ղեկավարը Արման Բաբաջանյանը միացավ լուսավոր Հայաստան կուսակցությանը ընտրություններից առաջ, և դրանից հետո առաջին կետեմը ամբողջ քարոզարշավի ընթացքում մեր կուսակցության նկատմամբ ուղղակի համարյա ատելության քարոզ է վարել, և այս ընթացքում որևիցե անգամ, խախտելով թե լուսաբանման լրատվամիջոցների հավասարակշռության սկզբունքը և էթիկական խախտումներ ցույցալով, որևիցե անգամ հնարավորություն չտվեց մեր կուսակցությանը, որպեսզի մենք ներկա լինենք և հարցազրույցներով հերքենք այն ամեն ինչ, որ իրենց մոտ կար։ Իսկ ընդհանուր առմամբ դուք քանի որ դուք երկուսով եք արդեն միկրոֆոններ մոտ, ինչպես է գնահատում ամսած 12 օրը ձեր քարոզարշավ, ինչ հասցրիք, ինչ չհասցրիք։ Ինչպես ես արդեն ասեցի, աննախընթաց էր նաև այն պատճառով, որ հնարավորություն եղավ տարբեր ուժերի, որպեսզի իրենք ծրագրային իրենց տեսանկյունները, հայեցակարգերը ներկայացնեն, բանավեճերը, որոնք աննախընթաց էին այնպես բազմաթիվ, մենք բոլորս մասնակցել ենք, և կարծում եմ սա իսկապես մի նոր քաղաքական գիտակցության կբերի Հայաստանը, սա մեր ընդհանուր դրական գնահատական։ Իհարկե, նորից եմ ասում, անհավասար ռեսուրսները, որոնք կային, և դեռ կան, որը գալիս է նախորդ ռեժիմից, ես դրա մասին արդեն ասեցի, ստեղծում են որոշակի անհավասար պայմաններ, բայց մենք կհաղթահարենք իրականում։ Իսկ ամփոփելով այս 12 օրերը, նաև ձեր հանդիպումները հանրության տարբեր մարզերում ընտրողների հետ, ձեր հնարավորությունները ինչպես եք գնահատում, երաշխավորված է, որ դուք կհայտնվեք խորհրդարանում, թե այնուամենայնիվ այսպես շեմային գոտում եք գտնվում խորհրդարանում հայտնվելու կամ չհայտնվելու։ Մենք տեսնում ենք լայն աջակցություն, հետզհետե աճող լայն աջակցություն մեր ժողովրդի մեջ, անշուշտ շեմը հաղթահարելու խնդիր ընդհանրապես չենք տեսնում, այլ տեսնում ենք հնարավորինս լուրջ ներկայությամբ ազգային ժողովում լինելու ռեալ հեռանկար, թե այդ հեռանկարը քանակական առումով, պատգամավորման տեղերի առումով ինչպես կդրսևորվի, ընտրությունները ցույց կտան, բայց մենք հաստատ համոզված ենք, որ լինելու ենք ազգային ժողովում, որ երկրորդ բևեռի դերը զբաղեցնելու ենք, ոչ միայն մեր քանակի բերումով, այլև մեր հաստատակամության, մեր սկզբունքայնության, մեր ծրագրային և գաղափարական պատրաստվածության և ամբողջականության, համակարգվածության շնորհիվ, որ մենք ունենք դեմք, դիմագից և կերպար, և մենք ակնհայտորեն լինելու ենք որպես երկրորդ բևեռ, սա մեզ համար ակնհայտ։ Իսկ եթե հանկարծ ամսի 9-ից հետո պարզվի, որ դուք այնուամենայնիվ չեք հաղթահարել շեմը, հնարավոր է վիճարկեք ընտրությունների արդյունքները, հաշվի առնելով ձեր համոզվածությունը։ Մենք նման հեռանկար այս պահին չենք դիտարկում, դուք հարցրեցիք ձեր տպավորությունը ինչպիսին է, մենք մեր հաստատ տպավորությունը հաղորդեցինք, դա արդեն այլ հարց է, և եթեների քննարկումը առասարակ հատուկ չէ այսպիսի գործընթացներին, և ընդհանրապես պատմությունը ասում են եթեներ չի սիրում, մենք կրկնում ենք, համոզված ենք, որ տեսնում ենք այդ աջակցություն, և համոզված ենք, որ սասնածրերը գալիս են և լինելու են։ Իսկ ներողություն, դուք տեսնում եք քաղաքական նոր ուժերի մեջ, այնպիսի հատկապես երիտասարդների մեջ, այնպիսի նոր ուժեր, որոնք հակակշիռ կարող են առաջացնել ազգային ժողովում և կարող են նոր որակական բևեռներ ստեղծել։ Նոր կուսակցությունները մենք համոզված ենք, որ եթե ժամանակ հնարավորություն ունենային բացահայտելու իրենց կարողությունները, ապա շատ հավանական է, որ կունենային այդպիսի ներուժ։ Հնարավոր է սկզբնական շրջանում դաշինքային ինչ-որ ձևաչափերով,
բայց այն ամենայնիվ կունենային եւ ինչու ոչ, մենք շատ ողջունում ենք երիտասարդությունների արդեն նոր իրավիճակում, նոր գաղափարական հենքով, իսկապես գաղափարական հենքով ձևավորվող կուսակցությունների մուտքը քաղաքականություն, շատ ողջունելի եւ մենք ամեն առումով փորձելու ենք աջակցել մեր գործընկերներին։ Այսինքն դուք կարծում եք, որ դրանք անկախ կուսակցություններ են, որևէ կցուտ չեն եւ իրենք առանձին միավորներ են։ Կախյալ լինելու որևէ կասկած հրապարակի վրա չկա։ Ընդհակառակը մենք տեսնում ենք, որ իրենք շատ պատրաստական են քաղաքական դաշտում լինելու ազնիվ եւ անաչառ մրցակիցներ։ Պան Ավետիսյան, վերադառնալով իմ հարցին, քանի որ դուք բազմիցս նշել եք, որ առաջին անգամ է, որ ցանկություն եք հայտնել մասնակցել ընտրություններին, որովհետեւ կա ռեալ հնարավորություն իսկապես ազատ եւ արդար ընտրություններ անցկացնելու, ինչպիսին է, որ լինի, կարող ենք ասել, որ Սասնա Ծռերը կընդունեն այդ արդյունքները։ Մենք խոսեցինք ի դեպ ազատ ընտրությունների հնարավորության մասին, արդարի լինել չլինելու մասին մեր տեսակետը հայտնեցինք, որ արդար դեռևս անվանելու համար ճանապարհ ունենք անցնելու, եւ հենց այդ պատճառով է, որ մենք անցումային ենք համարում այս գալի խորհրդարանը, եւ այն անցումային ժամանակաշրջանի էլ ծրագիր ենք ներկայացրել անցումային դրամանությամբ։ Կրկնում եմ, եթե ներ պատմությունը չի սիրում, եւ մենք այդ հարցը այս պահին ուղղակի բացառում ենք։ Ընտրություններից հետո կպատասխանեք այդ հարցին։ Մենք ընտրություններից հետո այդ հարցին պատասխանելու կարիք չենք ունենա։